Ո՞րն է առաջին քայլը ճանաչման։ Որոշումը։ Որոշումը։ Նայեք, հիմնականում որոշումներ կայացնում են մարդիկ, ովքեր հայտնվել են փակուղում, հա։ Հիմնականում որ չկա այլ ելք, այլ դուռ, արդեն որոշում են կայացնում, արդեն վերջնակետին են հասնում։ Ոսկորին։ Հա, ինչպես անել, որ մարդու կյանքում չհասնի այդ վիճակը, որ նոր որոշում կայացնի։ Մաքսիմալ բաց ես լինում ինքդ քո հետ։ Մաքսիմալ։ Եթե չգիտես այդ ոնց անել, միշտ ասել եմ ու կասեմ, այդ թուղթ ու գրիչը մեր ամենալավ ընկերներն են։ Եթե մենք ուզում ենք ինչ-որ ճանապարհ գնանք, հա, մենք քայլ չենք անում, որ այդ ճանապարհը գնանք, կանգնում ենք ու ասում ենք, ես չգիտեմ, բա, օքեյ, ես գիտեմ այս մի քայլը որ դնեմ, բայց դրանից հետո չգիտեմ, ու վախենալով այդ մի քայլն էլ չեն անում։ Պետք է իրանք գոնե համարձակություն, ուժ վերցնեն, այդ մի քայլը գնան։ Այդ մի քայլը գնացին, իրանց համար առաջ հաջորդ ճանապարհները կբացվի։ Իրանց համար կբացվի, թե հետո ինչ են անելու։